Եկ։ Հա։ Քեք լոբին քաղաք ջրեք։ Քեք։ Կամոն։ Ջրեն եկա բոստանին ջրեն։ Իրեմ ճուրան ավիճ։ Ամեն ինչը մեկ է կանում, ես նաև մամաս։ Իսկ իմ հայեկս մեզերի դաշտում բոստան ունեք, իմ հայեկն է դաշտում նա, լոբին, պենը, մշակում, կրտոշկա էրեք ծախում, սողան, օղ էք ծախում։ Օղին ով է անում։ Թորումային պապա, քաշումային պապա։ Դու ես տանում վաճառում։ Չէ, արաղի ես չեն ծող։ Այնևը բոստանը մշակեմ, կան տավարը, կինեմ պար, տավարը մի քիչ դժվար է, ճիշտ է, տավարը մի անգամ է սկյալի, բայց բոստանը հետաքրքրությունը կա։ Ընկերներիս հետ հասնում եմ գիրակի օրերը, խաղամ, զբաղվենք, բայց այս աշխատանքային ժամերը մեկ չեն կարում։ Շուկա ենք իմ բազարը, տանում եք մեր տեստենը ծախում, նորից քի մոշը քաղում, պիրի նորից ծախում։ Մարկա սուպերմարկետներն ա Թուրքիայից, իսկ գյուղացուն ապրանքն եմ ունում ա սեղան, ոչ մեկ չի առնում։ Շեփետ գիրակի օրերը լավ չի, ինում բազարը, պետական հիմնակները համարյա թե փակ ա, դեր հով պետք է առնի, բազարն իմ արջիկը։ Կյանքի երազանքում ու մեջ ջերմոցին ա, այսքան չարչարվում եմ, տանում Գորիսին ծախում, վեր մի փողը հավաքեմ ու մեջ ջերմոց սարքեմ։ Անի, տանեք տուն, մն տեսնա քանի կիլո է, ինչ է, այսօր էր շեփետ օրը, պետական հիմնակը փակ, ստեղ ավեքյում։ Անի մեկ է կշորրեր, կպեր մը կշորրեմ։ Չորս գիրը իրեք հեր տասնեն գրա։